Իմաստուն խաղում ուժերը չափելու համար տարիքային սահմանափակում չկա։ Խաղատախտակի առջև ամենափոքր շախմատիստը 5 տարեկան է։ Տարին 2 անգամ այս փոքրիկներին Գյումրին է մեկ հարկի տակ հավաքում։ Միջազգային վարպետ Անդրեյ Դերբինյովը, ով 1 տարի է Հայաստանում է բնակվում, այս մրցաշարի մշտական մասնակիցներից է։ Ասում է, մրցակից հայ շախմատիստները շատ ուժեղ են։ В декабре я играл. Очень сильные ребята. Ну как раз почти все. Տարեկան 2 անգամ անցկացվող միջազգային մրցաշարերից մեկը Գյումրի Open է կոչվում։ Մյուսը այս տարվանից սկսած կնվիրվի Հենրիկ Գասպարյանի հիշատակին։ Հենրիկ Գասպարյանը շախմատային կոմպոզիցիաների մեծ վարպետ է։ Մոտ 500 կոմպոզիցիաներ է հրատարակել, նրան էտյուդների արքա են անվանել։ Եղել է Հայաստանի տասակի չեմպիոն։ Այս և մյուս միջազգային մրցաշարերը Գյումրիում անցկացնելը ըստ կազմակերպիչների երեխաների համար շատ կարևոր է։ Մրցաշարը նրա համար է, որպեսզի գյումրեցի երեխաները կարողանան Գյումրիում մասնակցել մրցաշարերի, մեծ գումարներ չծախսեն, որպեսզի գնան Երևան կամ այլ քաղաքներ մրցաշարեր, այլ տեղում լինի եւ իրանք ընդամենը մուտքավճար վճարելով կարողանան խաղան միջազգային մրցաշար, նրան որակավորում, կարգեր բարձրացնեն, վարկանիշներ բարձրացնեն։ Մենք քաղաքի հետ ենք մնում Երևանից, բայց այս մրցաշարերը կազմակերպելով նաեւ փորձում ենք մոդենանք, ինչու՞ չէ, նաև հավասարվենք Երևանին, ունենք արդյունքներ, բայց դեռ ոչ թե չեն կարողանում մրցել աշխարհ Եվրոպայում։ Գյումրեցի պատանի շախմատիստների վերջին տարիների ցուցանիշները մարզիչներին այնքան էլ չեն գոհացնում։ Լավագույն շախմատիստները միջազգային մրցումներում մրցանակների չեն արժանանում։ Իրենք երեխաներն էլ դա փորձի պակասով են պայմանավորում։ 12 տարեկան եմ, շախմատ սկսել եմ խաղալ դեռ 5 տարեկանում, շախմատի հաճախել եմ 7 տարեկանից։ Իմ ամենալավ արդյունքը եղել է Հայաստանի փոխ չեմպիոնությունը, Անդրանիկ Մաշկարյանի մրցաշարն եմ հաղթել, Գյումրի Օփենն եմ հաղթել և մասնակից եմ Եվրոպայի և աշխարհի առաջնություններում։ Այնտեղ իմ կարծիքով փորձի պակասի պատճառով ինչ-որ արդյունքներ չկարողացա գրավել։ Ես շախմատ խաղում եմ 7 տարեկանից, եղել եմ Հայաստանի փոխ չեմպիոնուհի և մասնակցել եմ Եվրոպայի և աշխարհի խաղերին։ Եվրոպայում, եթե հաղթանակ բերեի վերջի տուրում, ես մրցանակ կտանեի, բայց պարտվեցի և տեղ չգրավեցի։ Հիմա նաև աշխատանքներ ենք տանում, ոչ միայն մրցաշարերով զարգացնենք Գյումրի քաղաքը, Շիրակի մարզը, ուզում ենք նաև ունենանք լավագույն բարձրակարգ մարզիչներ, թե մեր տեղի մարզիչների վերապատրաստումով, թե հրավիրենք օրինակի համար Երևանից միջազգային գրոսմայստերներ, որպեսզի այդ մարզչական աշխատանքը ավելի լավ կատարվի, երեխաները ավելի ուժեղանան, որպեսզի կարողանանք աշխարհի Եվրոպայում արդյունքներ տանք։ Միջազգային մրցաշարեր Գյումրիում ավելի քան 30 տարի չէին անցկացվել։ Այս մրցաշարերն էին, որ հնարավորություն տվեցին Գյումրիում շախմատը զարգացնելու։ Դրանց շնորհիվ է, որ ուժեղագույն շախմատիստների հետ փորձի փոխանակում է լինում։ Նախորդ մրցաշարին մասնակցում էր 10 երկրից 220 մասնակից։ Այսինքն այստեղ շարժը լինում և երեխաներն են ակտիվորեն մասնակցում, տարբեր երկրների ներկայացուցիչների հետ են շփվում, նոր ընկերներ են ձեռք բերում, շախմատային գիտելիքներ են հարստացնում, բացի դա նաև տնտեսապես օգնում է Գյումրին, որ 9 օր հյուրանոցներում մտնում են մարդիկ, տներ են վարձում և տարբեր սպասարկման կետերից օգտվում են։ Նախորդ մրցաշարերին մասնակցել են նաև արցախցի շախմատիստները։ Այս անգամ նրանց ուղարկված հրավերին պատասխանել են, որ խնդիրը ճանապարհի փակ լինելն է։ Այս մրցաշարերի ժամանակ պատանի շախմատիստները ոչ միայն իրենց գիտելիքներն են ավելացնում մարզաձևից, այլ նաև լավագույնները մրցանակներ են ստանում։ Միջազգային մրցաշարի մրցանակային ֆոնդը 1.200.000 դրամ է։